İn bağıncı ena var, in bınakaranı in üstünü ves tivic, kooperatif bınakaranız bırna gravelin. Yesel dimelim, in üstünü ves tivic sıksas miçev arresor, el bağıncım toger, varçapet, nahakam, orada kagakapet, orada dimelim o çinçi çemasel. Kagakapet aran, mi tasnin gankam untunmelim, işte dimelim var gelinende, azgayın joğup dimelim var gelinende. Ընդունարան գնացեմ, ոչինչ չեն արել։ Խլել են դատավորի փողոտվել են խլել։ Ոնց որ խամեք այս երկրից։ Սեփականությունը չէ՞ ձեր։ Հա կոոպերատիվ բնակարանս, որ գրել եմ ծերության հասակումս գոնե այնտեղ ապրեմ, ծերությունս հասկացնեմ։ Հա վերջը դիմել եմ ոչ մի տեղ բան չան։ Քաղաքապետարանն ասել եմ գոնե մի հատ այդ ծայրամասը, ասենք 9-րդ մասի ընդ դիսպեչերանս կա, մի հատ դեմիկ դրեք գոնե գնամ այնտեղ մնամ։ Հա, էլ չեն արել, հող չունենք, ասի բա այդ մի սանտիմետր հողից չի հասնում, կոմունիստների դրած այգիները քանդում եք, տներ եք սարկում, շենքեր առանցում շենք եք դնում, որտեղ մեզ գումար են տալիս, ես գումար չունեմ, 20 մետր հող չունենք, մի դոմիկ դնեք, ընդեղ մնամ, էլ չեն տվել։ Մեկ էլ դիմել եմ սոցապ նախարարություն, հա, ինձ ասել եմ, որ ձեզ ասեմ փողերս վերադարձրեք սովետական փողերս, ես թողեմ ձեր երկրից գնամ, ես երկրում չեմ կարող մնամ, քանի որ թալան կողոպուտ մարդասպանությունա, ես երկրում չեմ ուզում փողերս, գրել են որ մենք այդ փողեր չենք վերադարձնում, չեք վերադարձնում։ Ինչքան գումար ունեիք բանկում? Հա, ունեմ, մինչև 93 թվի հունիսի ուժի մեջ ա, ես էլ ունեմ 180 հարյուր, ես ասել եմ 100%-ով վերադարձրեք, դե որ փողերը կամաս-կամաս ժամկետը բան արել, ուժը քչացել ա, հա, վերջը գա էլի գումար, հա, ասել են տակ չենք անում, քեզ մարալիկը տուն կհատկացնենք։ Հա, բան, այն ժամանակավոր կացարանը։ Ասել եմ ջան, դամ էլի մեծ մարդ է։ Չէ։ Չեն տվել, ես ասեք ասեմ, չեն տվել։ Հա։ Դա մի 3 տարի առաջ։ Հա, հետո կամաս-կամաս եկել եմ, ստեղ ասել են հենա շենքը վերջանում է, հա։ Ես ասեմ էլ, հա, Արփինե անունով մեկը։ Ես ասել եմ ինչ տամը քաղաքում տակես, քաղաքի բնակը չեմ, բա 10,000 դոլար, ասի 10,000 ունենամ, 8,000 կտամ, ասեցի սեփականը կլինի, ոչ թե ձեր բանի, քաղաքի համար եմ ասում սա, հա, դրա հետս ընկել են այդ բանի համար, խափել են, որ քեզ զանգել են, չեն գտել, շենքը բաժանելուց, այդ նամակներ այսքան ունեմ, ուղարկում են գալիս է, իսկ շենքը բաժանում են, մի կիլո կարտոշ կայա, զանգեն ասեն մի կիլո կարտոլ արի, չեն կարում, այդ էլ գրեին, ուղարկեին, հեռախոսել անդատ աշխատում է, խափել են, այդպես խափել են, նորից գնացել եմ նախարարի ընդունելության, այստեղ անցած տարի 10 օր կանել եմ, էլի թերթերը գրել են, հա, հարցում են արել, թերթերին պատասխանել, որ զանգել են, չեն գտեն, ձե պատասխանել են, որ 44 հերթ է, ասել եմ, եթե դուք ինձ մանեք եկել, չեն գտել, ես պիտի առաջ հերթին եմ, շենքը որ բաժանել եք, եթե իրոք չեք գտել, պիտի առաջ հերթին եմ, ինչի 44, վերջը դա մարդու իրավունքներն եմ դիմել, մարդու իրավունքներն էլ չգործում, իրանց մարդիկ են, լրիվ, հա, 10 ամիս է դրանց դիմում եմ, խափել են ինձ սոցապ նախարարություն, այսօր էկուց, այսօր էկուց, հա, վերջը այս կնիկը, որ ասում եմ փողաուզել, կանչել են ներքև իջել ա, հա, ասում եմ քեզանից 2000 եմ ուզել, ասի քաղաքի համար 10 ես ուզել, ձեր գինը ասեցիք ընդեղի, ասի որ յուղերից բերում եք, 2000 դոլար եք վեր կարում, տեղավորում եք, քո գինը չէ իմանում ընդեղի, հա, այդքան եք վերցրում։